Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հարցազրույցների շարքը։ Այս պահին կզրուցեմ փաստաբան պարոն Խուդոյանի հետ։ Պարոն Խուդոյան, այսօր աննախադեպ ձերբակալություններ են տեղի ունեցել, նաև ոչ իրավաչափ ազգային ժողովի պատգամավոր են բերման ենթարկել։ Այս ամենին ինչ մեկնաբանություն կտա։ Իմ ասով պետք է մեկնաբանությունը տամ, իրավական կտորով էլի, որ շարժառիթները բնականաբար պարզաքաղաքական են, ինչ-որ ոչ իրավաչափերը անգների արդյունք են, բայց եթե իրավական կողմին հարցի հանրադառնանք, միայն այսօր չէ, վերջին օրերին գործողություններում ոստիկանության տեսնում ենք ակնհայտ ապօրինի դրսևորումներ։ Դա կվերաբերվի և առանց պատճառի անձանց բերման ենթարկելու և բերման պրոցեսում վնասվածքներ հասցնելու, այսօր եթե ճիշտ եմ տեղեկացված, նույնիսկ ձեռք են կոտրել, թե ինչ են արել, ամեն դեպքում այդ միջամտությունները իրավաչափ չեն, ինչ-որ առումով կարան խոսան լարվածության մասին, եթե չգնանք այն հնչող կարծիքին, որ հատուկ ցուցումով կարող են նման գործողություն անել, բայց բնականաբար չեմ կարապնդեմ, որտեղ ինֆորմացիա չունեմ, բայց այն որ դա լարվածության իրավիճակին չտիրապետելու, իրենց պաշտոնական կարգավիճակին չտիրապետելու, իրենց լիազորություններին, իրավունքներին, պարտականություններին չտիրապետելու արդյունքա դա միանշանակ։ Ամենակարևոր բանը, որ յուրաքանչյուր այդ դեպքը պետք է ունենա հետևանք։ Նույնիսկ եթե այս պահին շատ գործընկերներ չեն հավատում կամ անձինք չեն հավատում, որ կարող է պատասխանատվություն լինի, ամեն դեպքում պրոցեսները պետք է սկսվեն։ Ցանկացած դեպքում, երբ որ ոստիկանը անհամաչափ ուժակ իրառում, սպառնում է, հայհոյում է, թքում է, չգիտեմ, կծում է, որևէ իր կարգավիճակի կրճակից չբխող գործողություն է կատարում, դրան պետք է հետևի դիմում կարգապահական պատասխանատվություն, ծառայողական քննություն իրականացնելու, կամ որ ավելի տեղին է հաղորդում անձագործության մասին ու հետամուտ լինել, որպեսզի այդ հաղորդումները պատշաճ ընթացք ստանան ու այդ անձիկ պատժվեն։ Միայն այդ ճանապարհով է հնարավոր ոստիկանության այդ գործողությունները ինչ-որ իմաստով կանխել։ Տեսեք, պապիկ ծեծելու այսպես ասած գործով, երբ մեծահասակներին կահարվածում էին, ձերբակալված է 4-5 անձ, այսօր 77 համյա տատիկի ձեռք է կոտրվել, սակայն որևէ արձագանք սա իշխանական շրջանակներում չգտավ, ինչով է այս ամենը պայմանավորված։ Իշխանական շրջանակներին վաղուց չեմ հետևում, որ իմանամ արձագանքում են, թե չեն արձագանքում։ Համենայն դեպս ոստիկանությունը, եթե ցանկանում է, որ այս խնդիրը, կոպիտ ասած, իրենց վրա չմնա, այսինքն դրանք ընդամենը միջադեպեր են, որը ոստիկանությանը բնորոշ չի, ոստիկանությունը պիտի շահագրգռված լինի այս պրոցեսները ավելի հրապարակային, ավելի խիստ դատապարտելու, որպեսի հավատ ներշնչի, որ սա դիտավորյալ կատարված գործողություններ չեն։ Ցավոք, մենք ոստիկանության և ընդհանրապես իրավապահների պատշաճ արձագանքը չենք տենում այս միջադեպերին։ Այն, որ իրենք ասում են ծառայական քննություն է կամ ինչ-որ, չգիտեմ, ստուգում ենք, բան ենք անում, դա լուրջ մոտեցում չի։ Հակառակը պետք է լինի շատ կտրուկ արձագանք, որտեղ անկախ դրանից այդ ծառայական քննության արդյունքները ինչ են լինելու, բնականաբար չի կարող այդ ծառայական քննության արդյունքը գալ նրան, որ ոստիկանը իրավունք ունի մարդ հայհոյի կամ ոստիկանը իրավունք ունի ծեծի մարդուն բերման ենթարկելուց կամ թքի մարդու վրա։ Դա այն պրիմիտիվ ակնհայտ բաներն եմ ասում, չեմ ասում մի քիչ ավելի խորանան անձին ճիշտ են բերման ենթարկում, թե սխալ, իրավական դաշտ չեմ ասում ակամբ։ Այդ ակնհայտ դեպքերում պետք է լինի կոշտ արձագանք հենց ոստիկանության կողմից, եթե իրենք այդ արձագանքը չեն տալիս, ուրեմն իրենք համակարծիք են, ընդունում են նման մոտեցում։ Այսօր նաև մերժվեց Նիկոլ Փաշինյանի դեմ այդ մեղադրանքը, որ ներկայացրել էին զոհված զինծառայողների ծնողները, սա էլ է համարում քաղաքական պրոցես։ Այն, որ դա մերժվելու էր, որևիցե կասկած չկա, որովհետև եթե իրավապահները միտում ունեն պատշաճ ընթացք տան, դա դեռևս տարի ու կես առաջ պետք է արած լինեին։ Այն ժամանակ դեռևս և Երևանի պետական համալսարանի պրոֆեսորադասախոսական կազմը հենց այդ ոլորտի մասնագետներին հաղորդում տվել, թե փաստաբանները, եթե չեմ սխալում, 100-ից ավել ստորագրություններով հաղորդում են ներկայացրած կոնկրետ պետական դավաճանության հոդվացի հիման վրա Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Եթե գլխավոր դատախազությունը միտում ուներ գործանել, այս ժամանակ պետք է անել։ Իսկ հիմա, որ ամենա
ԱՏՀ-ի ամենաանընդունելի բանն է, այն որ իրենք զոհվածների ծնողներին, ասենք մատերի վրա ուզում են խաղացրած լինեն, մենք չենք անում քնչականն անում, քնչականին հանձնարարում ենք քնչականը չի անում, փոխենք այս մի քնչականը կարող է իրանք անեն, հետո այս մի քնչականին պատճաստություններ չտանք, չհետևենք, ընդհանրապես աջակցություններ են։ Գլխավոր դատախազությունը որևիցե պլաններ չունի այս իրավիճակում, հա, այս դրության մեջ, քան դեռ իրենց համար քաղաքական իրավիճակ չի փոխվել, մտադրություն չունեն որևիցե լուրջ քայլ կատարել եւ չասեմ անիմաստ գործողություններ են, բայց գլխավոր դատախազության դիմաց գնալ միշտ բան պահանջել իրավական հեռանկար չէ։ Այլ հարցը, որ իրենք մշտապես պետք է ուշադրության կենտրոնում լինեն եւ մի օր կարողակա որ իրենց պատասխանատվության կանչվելու հարցը բարձացվի։ Եթե գործընթաց սկսեր, դուք որպես փաստաբան ինչ կասեք, կան բավարար հիմքեր գործընթաց սկսելու եւ ի վերջո զոհված զինծառայողների ծնողները կարող էին հասնել իրենց վերջնարդյունքին, ինչ որ ցանկանում էին տեսնել։ Այնքան տեղեկատվություն է շրջանառվել սկսած 20 թվականի նոյեմբերից առ այսօր, ու այն բանը չեմ ասում էլի, չստուգված ու մի քիչ ասենց շատ ուրճացված բանը չեմ ասում, 5 միլիարդի պատմություն եւ այլն, բայց ակնհայտ փաստեր կան, որ երևում է, որ եթե ոչ պետական դավաճանություն, ապա ամբողջություն, եթե ոչ ամբողջություն, ապա չգիտեմ, լիազորությունների չարաշամ եւ այլն, բազմադրվակ։ Սկսած մենակ այն հայտարարությունից, որ Facebook-յան գրառում էր կատարել, հա, Նիկոլ Փաշինյանը, որ հոկտեմբերի 19-ի առաջարկը չի ընդունվել, որովհետեւ կարող է իրան դավաճան համարեին դրա համար, այդ արդեն դավաճանության պարզ նկարագրությունը, այդ մեջով կարելի է քրեական դուրս ստանալ։ Իր վերջին հայտարարությունը, որ անկեղծ չեմ եղել, ունեցել եմ ինֆորմացիա, որ հնարավոր է այսպես լինի, բայց կլինի առանց զոհերի, ու իմ անկալման պետեր են վերջի կաթիլը, որ տանձանցոնից հանեց զոհերի առազատներին, այդ հայտարարությունն էլ, այո, եթե դու ունեցել ես ինֆորմացիա, ենթադրենք նախկինների մեղքերի պատճառով երկրի հասելա մի վիճակի, որ չես կարա դա պահես, եթե դա գիտես ու դու հրահարում ես պատերազմ, այո, քո գործողությունները պետական դավաճանություն են, որովհետև այստեղ միայն բանը չի, տարածքներ տալու կամ չտալու հարցը չի քննարկվում, այստեղ քննարկվում այն, որ հասարակությունը վերաբերվել է այդ ահավոր վիճակի, որտեղ կան բազմաթիվ զոհեր, բազմաթիվ խորտակված ճակատագրեր, ջախջախված բանակ եւ կորցրած ռազմական տեխնիկա, որը ամենևին բանը չի, տարածքի միայն հարցը չի, ընդհանրապես պետական ամբողջ համակարգը կազմակերպվել է, ու պետական բոլոր ինստիտուտներն են կազմակերպվել, այդ իր ապահները հատկապես այդ ամեն ինչը քողարկելու, իր իշխանությանը ծառայեցնելու համար։ Դրա համար այդ բոլոր գործողությունները կտոր-կտոր ամեն մեկը առանձին հանցագործություն է, օրինակ արամ ասեմ դատարանների դռներ փակելը, բայց ամենը իրար հետ գալիս է նրան, որ Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես թույլատրել են եւ վերել են ասենց արհավիրքի առաջ են կանգնացրել։ Պաշտպան գնահատական գլխավոր դատախազությունը պետք է տար, իսկ չտալով ստացվում է պարտակում են ընդհանրապես այդ հանցագործությունները։ Տեսեք, անդրադառնամ 5-երիտասարդներին, հա, որոնք հիմա կալանքի տակ են գտնվում, հրապարակվեց տեսանյութ, կրճատ տեսանյութ, որի սկզբում ինչ է կատարվել, ընդհանրապես տեղյակ չենք, միայն տղաների պատմելով գիտենք, եւ արագ կալանքի որոշում կայացվեց եւ տղաները կալանավորվեցին։ Սա որքանով է իրավաչափ, այսինքն այս գործընթացը ճիշտ հունով ընթացավ։ Դե, ինչպես ասում եք, սկզբի հատվածը չկար, որին ես էլ չեմ տիրապետում, իրականում չգիտեմ ինչ է եղել, այդ հատվածային կադրերը ամբողջական պատկեր տալու համար բան չի լինի, բայց մի դիտարկում կա խորհրդի կարգով գուցե, որ մարդիկ պետքա պատկերացնեն ում հետ գործ ունեն, ինչ ստորագույն քայլերի պատրաստ մարդկանց այդ գործ ունեն եւ ամեն ինչի պետքա պատրաստ, եթե դուրս են եկել ինչ-որ պայքարի, պետքա պատրաստ լինեն ամենավերջին սադրանքներին։ Ու նույնիսկ եթե սադրանքա լինում, չպետք է արձագանքեն բռնությամբ, չգիտեմ, վիրավորանքով կամ ինչ-որ բան, որտեղ այդ ամեն ինչը հակառակ է օգտագործվում։ Բնականաբար տեսնում ենք, հա, որ բռնություն գործադրող ցուցարարը միանգամից կալանավորվում է, բռնություն գործադրող ոստիկանը հաջորդ օրը դուրս է գալի ծառայության։ Այդ անկալելի պետք է լինի, այդ իրողությունը պետք է հասկանան եւ սադրանքների չտրվեն։ Իսկ գործողությունները ինչ ա եղել, իրականում չեմ կարող ասեմ, արդյոք իրավական գնահատականի դարժանի է թե ոչ։ Ամբողջական քննություն տարվի, հասկացվի, եթե եղել է բռնություն, այո, պետք է լինի պատասխանատվություն,
Եթե եղել է սադրանք, այո, այդ կողմի համար էլ պետք է լինի պատասխանատվություն։